Հունվարի 20-ից Նինոծմինդայում վերսկսել է իր աշխատանքը Საქართველოს բանկի մասնաճյուղը։ Տեղեկությունների համաձայն՝ նորաբաց մասնաճյուղում աշխատում է մինչև 10 աշխատակից։ Այն գտնվում է քաղաքի կենտրոնական հատվածում՝ Ազատության փողոցում։ Իմ օրինակ ես օգտվել եմ Լիբերթի բանկէն, քանի որ ես պենսիոներ եմ, ինձի հարմար է Լիբերթի բանկէն օգտվելը։ Օգտվել եմ, ճիշտ է, իմ օգուտիս համար, իմ կարիքներս հոգալու համար ես օգտվել եմ, բայց համենայն դեպս տոկոսներն այնքան բարձր, որ մարդկանց համար շատ դժվարություն է։ Իսկ մնացած բանկերը, որ ասենք պենսիոներ չէ ու կօգտվի այդ բանկերը, ես չգիտեմ այնտեղած տոկոսներն ինչքան է։ Մարդիկ գոհ են, դե դժգոհ են, չգիտեմ, համենայն դեպս ամեն դեպքում բանկին ըլլիլը լավ է մի կողմից, մյուս կողմէն է բանկին ըլլիլը այնքան դժվարություն է, որ կու գայ ամիսը մարդիկ մտածեն, որ ինչ է պիտի այդ բանկին փողը մուծեն։ Շատ է բանկերը, չեմ կրնա ասել, օգուտ է թե վնաս է, ինչ որ տեղ մարդկանց համար օգուտ է, ինչ որ տեղ վնաս։